Մայիսի 13-ին առաջին համասարանական հիվանդանոցը տեղափոխվել Երևանի Բնակիչ 23-րդ համա երիտասարդ։ Ժամը 19:35-ին Բուժհաստատությունից Օստիկանության ու կենտրոնական բաժին հաղորդում էր ստացվել։ Հայտնել են որ նրա վնասվածքը պարանոցին է։ Երիտասարդի հայրը բժիշկերին ասել էր որ wortun տեսել են արդոսի փողոցում Գետնին ընկած։ Օստիկանության կենտրոնական բաժնի եւ Մարաշի բաժանմունքի ծառայողներն անցան հանցագործության բացահայտման։ Միջոցառումներին ներգրավվեցին քրիական ոստիկանության գլխավոր Վարչության Եր վարչության քրեական հետախույզները նախ հայտնաբերված դեպքի վայրը Նարդոսի 39 կոտորակը հասցեի դիմաց կատարված զաննությամբ քննիչներն ու ոռցակրյա գետները հայտնաբերեցին կրակված բարկուճ նախնական տվյալներով ղործադրվել էր աթրճանակ կենտրոնականի քրեական հետախույզները ճշտեցին նաև որտու ժած երիտասարդը դերևս չփարզված պատճառով կոտրել էր Nissan Magnite-ի ավտոմեքենայի ապակիներից մեկը ինչից հետո Nissan-ի վարորդը մեքենայի սրահից կրակել էր նրա ուղղությամբ ու հեռացել ճշտված կրակողը ինքն ծությունը Երևանի բնակիչեր 34 տարեկան։ Նրան հայտնաբերելու միջոցառումներ սկսվեցին զուգահեռ իրականացված նաև բացատրական աշխատանք։ Այդ միջոցառումների արդյունքը տեսանելի դարձավ մայիսի 16-ին դեպքից 3 օր անց։ Կասկածողը ներգրացավ ոստիկանության կենտրոնական բաժին՝ ելելով նաև ղորցարանային համարով Մակարովա տրճանակ, որը նախնական տվյալներով հանցագործության գործիկն է։ Դեպքի արդիվ տարածքային նախակննական մարմնում քրեական գործ է հարուցվել սպանության փորձի եւ ապօրինի կերពով զենք ձեռք ^{*}նելու ի փոխադրելու կամ կրելու հաշտանիշերով նշանակվել են դատաբազաշկական, կենսաբանական եւ դատաձգաբանական փորձակնություններ։ Հանգամանքները པարզվում են։ Ծանոթում. ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա ծավալը մեгаվորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական տվյալների օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած տվյալ վճռով։